Ինչ որ ասացի այսօր Գերագույն ատյանը Supreme Court-ը այս երկրի լսում էր մեկ դատ, որտեղ նախագահը հրաման էր տվել, որ այսպես executive order, որ նրանք, որ ծնվում են այստեղ, օտոմատիկ քաղաքացի չեն լինում։ Եթե անօրինական է, առնվազն մեկը պետք է green card ունենա կամ citizen լինի, ծնողներից մեկը։ Եթե երկուսն էլ անօրինական այստեղ են, ինչ որ միշտ այստեղ այդպես էր պատահում, անօրինական գալիս էին երեխա են ունենում ու բնականաբար մնում էին այստեղ։ Նախագահ Թրամփը ասում է լծված է այս երկիրը ամեն տարի 150,000 երեխա է ծնվում նրանցից, որ ծնողները երկուսը անօրինական այս երկրում են։ Եվ եթե Supreme Court-ը մինչ հիմա այսպես էր 1792 թվականներից այսպես է եղել, որ եթե ծնվում այստեղ, ուրեմն այդ երեխան ամերիկացի է, ամեն իրավունք, որ օրինականի երեխան ունի, green card ունեցողի երեխան ունի, այդ երեխան նաև բոլոր այդ իրավունքներն ունի։ Հիմա այս հարցն է, որ ես ուզում եմ այստեղ ցույց տալ, դատավորներ լսում են։ Այստեղ տեսնում եք 9 դատավոր կա վերևում եւ նախագահի կողմից դատարանում ներկայացնում էր սա անունով, որ ներկայացել էր պաշտպանելու այս դատը։ Իհարկե ուրիշ փաստաբան նաև կար, որ դեմ այս հարցին, որ ինչ որ Թրամփը ուզում է անի, անօրինական է, այսպես տեսնում եք։ 9 Supreme Court-ի դատավորներն եք տեսնում եւ ես հիմա շարունակենք, ուզում եմ որոշ մասերը, որ ինչ խոսացին դատարանում, ինչեր էին խոսում, ձեզ ներկայացնեմ այդ ինչ որ կա։ Դրսում իհարկե տեսնում եք կողմ եւ դեմ դուրս էին եկել բողոքելու։ Սա Justice Kavanaugh տեսնում եք, ասում եք, գիտեմ նախագահ ուզում է աշխատանքը ամեն ինչը ճիշտ կատարի եւ արդյոք իրավունք ունի նախագահը, որ ասի սրանք չեն կարող լինեն այստեղ 39 injunction, այսինքն նախագահ հրաման է տվել 39 դատարաններն ասել են դա գործադրելի չի։ Այսպես White House-ն եք տեսնում, որ իր գրությամբ ուզում է stripping birthright, ուրեմն եթե ծնվել է այստեղ, ինչ որ քիչ առաջ բացատրեցի, չի նշանակում, որ եթե իմիգրանտի երեխա է undocumented, ուրեմն այս Supreme Court-ի դատավորին եք տեսնում judicial overreach, այսպես մեղադրում են, որ դատարանները նկատի չի առնում, որ ինքը օրենք չի կարող ստեղծի նախագահը։ Այստեղ Kagan այսինքն գլխավոր դատավորներից մեկն է, ջաջերից մեկն է, եւ փաստաբանին, որ նախագահի կողմից ներկայացել է, ասում է, ենթադրենք դու սխալ ես։ Եթե ամեն single անձ, եթե այս հարցով ազդվում է եւ ամեն մեկ հոգի պետք է դատ բերի դատարանը շատ խճողված վիճակում կլինի եւ սա mass patchwork, այստեղ տեսնում եք այս նահանգները կապույտ, ինչ որ կապույտ տեսնում էիք, ուրեմն 20 նահանգ ներկայացրել են, որ այդ դատը, այսինքն նրանք են բերել դատարան, այսինքն նախագահ հրամանը տվել է, որ ով այստեղ չի, այսինքն երկու ծնողները այս երկրացի չեն, անօրինական այստեղ են, չեն կարող լինել citizen, այս 20 նահանգները դեմ են դուրս եկել, տեսնում եք աչում Նյու Յորքից, այստեղ մեր վերևում նահանգներ կան, սրանք բոլորը միացել են եւ ասում են նախագահը այդ իրավունքը չունի։ Այս դատն է ինչ որ այս 20 նահանգները ներկայացել են եւ Գերագույն ատյան նայում է։ Եվ մեկ ուրիշ խնդրեմ ասում են, որ ներքևի դատարանում գնում են տեսնեն, որ դատավորը իրենց հետ համաձայն կլինի։ Մինչ հիմա 3 հատ դատավորներ
ասեն են, որ նախագահի հրամանը անգործադրելի է, անօրինական է ներքևի տատարանները, այստեղ տեսնում եք ֆեդերալ ջաջերը, գիտակասի երկրում 3 level կա, կամ 3 տարբերակը կա, նախ գնում են նախնական տատարանը, հետո գնում են վերանայման, հետո գնում են Supreme Court։ Հիմա այս 3 դատը ինչ որ տարբեր տեղ բացել էին, այնտեղ տեսնում եք Մասաչուսեթում, Մերիլանդում եւ Վաշինգտոն նահանգում մեր հյուսիսում, այնտեղ 14-րդ ասում են, որ հավելումը ասում է, որ ով ծնվի այստեղ համարվում է ամերիկացի, ինչ որ քիչ առաջ նաև ասացի։ Այստեղ նախագահի կողմից Solicitor General, այսինքն նախագահի փաստաբանը այդտեղ ասում է եւ ասում է, որ երբ որ դատեն մեկ դատավորի մոտից գնում են մի ուրիշ դատավորի մոտ, որպեսզի կարողանան իրենց ցանկությունը գործադրելի դարձնեն, սա գլխավոր դատավորներից մեկն է, ասում է 680 դատավորներ կան, district court judges, եւ շատ հարգելի են, շատ ճիշտ անձնավորություն են, բայց երբեմն դատավորները նաեւ սխալվում են, այսինքն թվում է սա իր ասածից գալիս են համոզմանը, որ նախագահի ցանկությանը համաձայն է եւ ոչ թե 20 նահանգի ցանկությանը։ Այստեղ տեսնում եք, այսպես քիչ առաջ ասացի, այս տարբեր նահանգներում, նաև Վաշինգտոնում բողոքի ցույցեր են տեղի ունենում, նրանք որ ցանկություն ունեն, որ դեռ շարունակվի այդ, այսինքն ով այստեղ ծնվում է, այս երկրում citizen դինի, մեծամասնություն դեմոկրատները այդպես են մտածում եւ այս կարևոր որոշում է, որ իրենք պիտի կատարեն, որ մնում է այսպես տասնյակ տարիներ օրենքը սա եղել, ով ծնվում է այստեղ ամերիկացի է, թե պիտի փոխեն։ Այնտեղ մի տեղ նաև մեկ այս դատավորներից մեկը ասաց, որ 4 անգամ այս հարցը տարիների ընթացքին Գերագույն ատյանի արչև հարցը ներկայացվել է եւ 4 անգամն էլ նախքին Գերագույն ատյանները ասել են, որ ով ծնվում է հաստատեն են պիտի համարել քաղաքացին այս երկրի։ Ես ուզում եմ հիմա ձեզ ցուցադրել հեղեղ է տեղի ունենում այս երկրում, անկախ մեզ մոտ ոչինչ չկա, բայց տեսնենք արևելյան նահանգներում, հիմա այստեղ տեսնում եք թորնեդո, փոթորիկ է տեղի ունենում Մինեապոլիս, Մինեսոտայում, այնտեղ տեսնում եք Վիսկոնսինում, Շիկագոյում, արևելյան, հյուսիս-արևելյան նաև ուրիշ նահանգ Նեբրասկայում այսպես վիճակ է, տեսնում եք արևելյան նահանգն է, որ 3 ծես ցույց տվի, դեռ մնում է ջրի տակ են մնում այստեղ արևելյան Նյու Յորքի մաս եւ ուրիշ որոշ տարածքները ջրի տակ է մնացել եւ հիմա ինչ է լինելու, այսօր 5 շաբթի է, երեկոյան ժամը 8-ին այնտեղ տեսնում եք Green Bay, Wisconsin-ն եք տեսնում, տեսեք Chicago, սրանք բոլորը փոթորիկ է տեղի ունենում, Detroit, Michigan եւ այսպես անցնելու է վաղը նաեւ խիստ St. Louis, Missouri այդ շրջաններում փոթորիկ, քամի, անձրև եւ կարկուտ, խոշոր մեծ կարկուտ տեղի ունենալու այս տարածքներում ինչ որ տեսնում եք գրված է large hail, մեծ խոշոր կարկուտ է տեղի ունենալու այդ տարածքում։ Ես մի տաթար վերցնեմ, երբ վերադառնամ տաթարից, պետք է խոսեմ Շան Դիդի Քոմի մասին։ Իսկ ծրագիրը, այսինքն հիշեցնեմ, մեկ շենքի մեջ նորաշեն, երկրորդ հարկ նորաշեն շենք է, 2 գրասենյակներ, office, եթե բիզնես ունեք, office պիտի վարձեք, ուրեմն զանգահարեք այս հեռախոսը համարին, խոսեք ու գնացեք տեսեք, եթե հարմար է ձեզ թե ոչ։ Քոլորադո փողոցի վրա է, շատ մոտիկ է Չևի Չեյսին, Քոլորադո փողոց, Չևի Չեյսի ատմանկետին շատ մոտ է։
Ծրագիրը հովանավորում է Prime Med Pharmacy հովանավորում է, եթե տեղեր պիտի ընդունեք, իրենց տեղատոմսը իրենց ղրգեք, իրենք կվերեն ձեր տեղերը ձեր տանը կտան ձեզի, կհասցնեն ձեզի։ Եթե մի տեղատուն եք, միջիմա ձեր տեղերը բերում էին, գոհ չեք, կարող եք զանգահարել այս հեռախոսի համարին 818 16 000 777 հեռախոսի համարն է 818 11 հեռախոսի համարը ձեզ մոտ նշանակեք ու զանգահարեք։ Ծրագիրը հովանավորում է Երևան Shipping հովանավորում է ծրագիր։ Երևան Shipping-ը ընդունում է հիմա նաև հատուկ զեղչ նկատի առել, եթե դուք ուզում եք տեղափոխվել Հայաստան կամ մեքենա ունեք, կահույք ունեք, ուզում եք ղրգեք Հայաստան, զանգահարեք այս հեռախոսի համարին, իրենց հետ խոսեք։ Ամենացածր գինը առաջարկում են։ Կարող եք ամեն տեղ փորձեք, եթե մի տեղ գտնեք, որ ավելի էժան է, իրենց ասացեք։ Իրենք խոստանում են ամենաէժան գնով ձեր կահույքը տանել Հայաստան, ձեր մեքենան տանել Հայաստան։ Իսկ եթե գումար պիտի փոխանցեք, $1 են պահանջում, $100 ղրգեք, $1 են պահանջում։ Եվ ծանրոց եթե ղրգեք, օթանավով $2.99 է։ Սա օթանավով է մի փանդը $2.99։ Երկու կենտրոն ունի Լանկեշին փողոցի վրա Նորթ Հոլիվուդում, Փալմեր փողոց, Գլենդելում։ Ծրագիրը նաև հովանավորում է Կարավան ռեստորանն է հովանավորում, Կարավան ռեստորան ձեզ առաջարկում է ամեն օր ճաշ եւ ընթրիք, ամեն օր հարիսա են առաջարկում, այսպես տեսնում եք Կարավան ռեստորան կվերադառնա։ Դուք տեսնում եք Շան Դիդիկոմին, 55 տարեկան է, ամենա ճանաչված արվեստագետն է, երգիչ էր եւ ինքը պրոդյուսեր, ուրիշ երգիչներին պրոմոտ է անում, բերում է, ծանոթացնում է իրենց ձայնապնակները, իրենց մյուզիկը, արտադրող, այդպես աշխատանք անող մարդ էր։ Իսկ հիմա տատի են տվել իրեն։ Տատի են տվել տարբեր պատճառներով։ Այս իրեն գերուհին էր 2007 թվից մինչև 2018 թիվ, վերջը տատ բացարեց, որ քիչ հետո բացատրեմ իրեն հետ ինչպես է վերաբերվել, ամենայն տատ էր բացարել իր դեմ եւ $20 միլիոն իրեն տվել էին ու գնացել։ Իսկ տատախազությունը անցյալ տարի իրեն ձերբակալեց, ազատազրկեցին, բանդներ, մինչ հիմա դեռ մնում է բանդում։ Այս երկիրը ուրիշ երկրներից շատ տարբեր է։ Այստեղ միայն անձին այդպես չի, որ ասենք տարբեր երկրներում այսպես է, օրինակ մեկ հոգի մեքենայով արվածել է, մեկ ուրիշ մարդ մահացել է, ենթադրեն, կամ մի ուրիշ ոճրագործություն է կատարել։ Եթե տուժող ընտանիքին դու համաձայնության ես գալիս, գումար ես տալիս, որոշ երկրներում այդպես է, հարցը փակվում է, հարց չկա, անձը ազատ է արձակվում, գնում է։ Այս երկրում այդպես չի, անգամ տուժողին դուք գումար նաև տակ, ուրիշ հարց կա, այդտեղ որ կառավարությունը, այսինքն state-ը, ասում է այն մարդը, որ վատ միտք ուղեղ ունի, մտածելակերպ ունի, կապ չունի, զոհը ասում է ես էլ գործ չունեմ այս մարդու հետ, ինձ համար կարևոր չի, պետք չի բանտ գնա, ես գումար ստացել եմ, գնում եմ օրինակ։ Այդպես չի այս երկրում։ Եթե ոճրագործ է անձը, ուրեմն իր այդ վատ ուղեղի համար իրեն պատժում է։ Եվ նաև պատժում են այդ անձին, որ ուրիշները տեսնեն, որպեսզի դա իրենց օրինակ դառնա, որ իրենք նաև եթե սխալ աշխատանքներ կատարեն, իրենց էլ պատժելու են, միայն այդ չի, որ գոհացնեք տուժողին, այսպես է այս երկիրը։ Այդ բերումով է, որ իրեն ձերբակալներին ռակետիրին, այսպես ինչեր աշխատանքներ որ արել էր, երիտասարդ աղջիկներին բերում էր, ու տղամարդկանց բերում էր, ասում էր սրանց հետ հարաբերվեն, եւ հետո ինքը նկարում էր, հաճույք էր տանում, ինքը մխրճվում էր, դրագ էր տալիս այդ սրան եւ ուրիշ այդ կանանց աղջիկներին
իրեն ստանում էր ուրիշ նահանգից նահանգ տանել մեկին սխալ նպատակ ունենալու պատճառով կամ իրեն միծև օրինակ այս աղջիկը ես քիչ հետո պետք է բացատրեմ այնտեղ ցույց տամ որ իրեն նկարեն էր տարբեր վիճակում իշտ սպառնում էր եթե թողնես գնաս չհնազանդվես ինչ որ ես եմ ասում ինքը իհարկե տասնյակ կանանց հետ էր բայց ամենայն դեպս չհնազանդվեց ինչ որ ես եմ ասում ուրեմն ես բոլոր այս նկարները օրինակ կբացահայտեմ Հիմա ես ուզում եմ ցույց տալ երրորդ օրն է դատավարության Շան Դիդիկոմի եւ այս կինը որ հիմա հղի է 8 ամիս հղի է դատարանում էր եւ այսպես տեսնում եք ուրեմն պաշտպան փաստաբան այսինքն այս արվեստագետի Դիդիկոմի պաշտպան փաստաբանը ասում է ես հիմա ուզում եմ ցույց տալ այս աղջիկը ինչ էր տեքստ անում ինչ էր գրում ասում է որ ես պատրաստ եմ ինչ որ ինքը ասի անի freak out այսինքն ուրիշների հետ հարաբերություն ունենա որ ինքը իր այդ տղամարդը տեսնի հաճույք տանի նկար վերցնի եւ ահա այսպես միաժամանակ երկուսն էլ ուրիշների հետ հարաբերություն ունեցել այսինքն այս աղջիկը եւ իր ընկերը Շան Դիդիկոմը եւ ինքը այսպես պաշտպան փաստաբան ասենք այդ անձի փաստաբանը իրեն դատարանում այսօր ասում էր դու ուզում ես իրեն ուրախացնեիր ուրեմն ինչ որ ասում էր այսինքն մի քանի հոգու հետ հարաբերություն էր ունենում որ նա տեսնի հաճույք տանի որ այսպես եւ այս աղջիկը ասում է ոչ այդպես չէր դու իրեն մեղադրում եմ որ դու քո հաճույքի համար էր անում չէ նրա հաճույքի համար ասում է ոչ այսպես տեսնում եք նորից այս տղամարդու կամ կոմի փաստաբանն է հարցնում եւ դեկտեմբեր 2009 թվին մեկ email է այս աղջիկը գրել որ դա ներկայացրին եւ միաժամանակ այս աղջիկը գրել էր իրեն ուրեմն ներվես է դարձել եւ մտահոգ է այսպես որ ամենի հետ հարաբերությունը բայց ամենայն դեպս սա մի ուրիշ արվեստագետ մյուս երկուսին տեսնում եք որ գաղտնիորեն այդ կինը սրանց հետ նաև հարաբերություններ ունեցել եւ հիմա փաստաբանները պաշտպան փաստաբանները ասում են կարող է դրա համար բարգանում էր որ տեսնում էր հավատարիմ չի կամ տավաճանում է իրեն այդ պատճառով էր կարող է ինքը բարգանում էր կամ ծեծել է եւ ահա այսպես տեսնում եք դատարանում ասացի 2009-ին երբ որ ասում է այդպես շատերի հետ հարաբերություն էինք ունենում ուրեմն պաշտպան փաստաբանները մեղադրում են որ դու ինքդ նաև այդ ցանկությունը ունեիր եւ այսպես ընթաց ուներ դատարանը այսօր այս դատավարությունը ինչ որ տեղի էր ունենում Ես պիտի դադար վերցնեմ, երբ վերադառնամ դադարից օդանավակայանում Ամերիկայի տարբեր տեղերում դժվար կացություն է որոշ երբեմն տեղի ունենում վտանգավոր կարող է դեպքեր տեղի ունենա դրան անդրադառնամ եւ մեկ ընտանիք որ իրենց երեխային 7 տարի թաքցրել էին ծրագիր հովանավորում է Մարգանյան փաստաբանական գրասենյակն հովանավորում եթե դուք վնասվել եք որևէ պատճառով մանավանդ եթե ուրիշի սխալի պատճառով ուրիշը մեղավոր է դուք վնաս եք ստացել հիմա կարող է լինի բնակարանում մեկտեղ վարձել եք կամ մեկ շենք մտել եք եւ այնտեղ շենքի մեջ վնաս է ձեզ հասել կամ մեքենայի ավտովթարի ակսիդենտ եք ունեցել նաեւ դրանք այդ եթե որևէ վնասվածքները պետք է ձեզ հատուցում տրվի զանգարեք խորհրդակցեք փաստաբանին նաև եթե դուք վարձակալ եք բնակարան եք վարձել եւ այդտեղ միջատ կա մրջուն կա մուկ կա դա բնակելի չի բնակարանի տերը ձեզ պետք է հատուցում տա քանի ամիս որ այդպես է վիճակը դուք ոչինչ չեք վճարում մինչեւ փաստաբանը կարողանա ձեր համար հատուցում վերցնի այդ փոխհատուցումը ստանալուց հետո
վճարում եք հեռախոսահամարը նշանակեք զանգարեք ծրագիրը հովանավորում է դոկտոր Բարսեղյան եւ դոկտոր Մահտեսյան հովանավորում են ծրագիրը եթե որևէ հարց ունեք ատամների հետ Լինդի հետ զանգարեք այս հեռախոսահամարին Ալիվ եւ Գլենոքս փողոցի ճիշտ հատման կետում է գտնվում իրենց ատամնաբուժարանը Vivaldi Banquet Hall-ն է հովանավորում ծրագիրը Vivaldi Banquet Hall 3 սրահներ ունի 300, 150 եւ 120 տարողությամբ իսկ ամեն օր ճաշ են առաջարկում կարող եք զանգարել մանրամասների համար դոկտոր Թավանսի հովանավորում է ծրագիրը աչքի վիրահատող surgeon է եւ եթե ագնոցի կարիք ունեք ագնոցը ուզում եք փոխել ջուրը հոսում ձեր աչքից որևէ այդ հարցերով զանգարեք ժամադրություն վերցրեք իրեն գրասենյակ մոտավորապես 2 ամիս է որ հիմա գտնվում է Jackson փողոցի վրա 240 South Jackson կվերադառնա Այս երկրի այդ օթանավները կոնտրոլ անելու համակարգը շատ հին է 15 տարի վերջին անգամ որ մեծ նորոգում են մցրել 2010 թվականին էր որ Օբաման նախագահ էր այստեղ նրանից հետո փոփոխությունները փոքրիկ են եղել այդ տարիներից հետո եւ հիմա թվում է եթե առավել թռիչքները թիվը շատացել են եւ air traffic controller-ները նրանք որ այս աշտարակների մեջ աշխատում են 3000 մարդու Ամերիկայում պակաս ունեն որ աշտարակի մեջ աշխատեն եւ նաեւ գործիքը ինչ որ ասացի այդ կոնտրոլ անելու գործիքները բոլորը հին են եւ երբեմն որոշ տեղերում ես հիմա ցես ցույց էի տվել Նյու Ջերսիում շատ խնդրեմ ունեն անջատվում է այդ կապը այսինքն անձը որ այս աշտարակի մեջ օթաչուի հետ խոսում է կապը 90 վայրկյան 1.5 րոպեի չափ պատկերացրեք կապը կտրվել է թե ուրիշ համակարգ ունեն էլի կարող են կապեն բայց ինքը անհարմար է որ այսպես դեպքեր է պատահում հիմա ես ուզում եմ այստեղ ցույց տալ տարբեր նահանգները այսպես հիմա այստեղ Ֆիլադելֆիայի պատահող դեպքեր եւ ինչ որ անջատվում է air traffic-ը իրեն կապը հարմար չի լինում ասում է որ ուրիշ համակարգով հետ մեզ հետ կապվեք այսպես տեսնում եք սա ապրիլին էր հիմա այս մայիս ենք մայիսում խնդրեմ ունեն մեկ այդ կոնտրոլ աշխատող անձը մեկ թերթի ասել էր որ ես տեսնում եք Ջոնաթան Ստյուարտ ասում է որ այնքան վախենալի վիճակ եղավ որ ես կարծում եի այդ 400 մարդու մահվան պատճառը կլինեմ երկու օթանավ շատ մոտիկ էին իրար դիպչելու երբ որ օթանավակայանում պետք է վայր իջնեին որովհետև կապը անջատվեց Colorado facility-ում եւ այսպես տեսնում եք անձը ուրեմն հրաժարվում է աշխատանքից ասում է լավ չեմ զգում չեմ կարող վերադառնամ կամ աշխատանքի որովհետև իրեն թվում էր որ սրանք հարվածելու են երկու օթանավը կպնելու են իրար ու 400 հոգի պիտի մահանան եւ ինքը պետք է լինի այդ անձը որ այս անմեղ մարդկանց մահվան պատճառն եղել բայց ասում է գործիքները հին են անջատվում է եւ դժվարկացության մեջ են տնում աշխատողին այդ աշտարակների մեջ աշխատողը մեկ ուզում եմ խոսել մեկ ընտանիք մի տարօրինակ այսօր կարողացել են Նյու Ջերսիում փոլիսը կարողանում է գտնի որ երեխային 7 տարի տանը պարնդարկել են մի մայր ամուսնանում է մեկ ուրիշ անձի հետ ուրեմն այդ խորթ հայրը մայրը եւ երկու երեխաներ ապրում են այդ տան մեջ այս երեխան տնից դուրս չի եկել դպրոց էր գնում հետո հանկարծ անհետանում է հարևաններն ասում են մենք էլ չտեսանք այդ երեխային տեսնում ենք հետո տեսանք էլ անհետացել են ամենայն դեպս այդ հիմա երեխան 13 տարեկան եղել այսինքն 18 տարեկան եղել եւ այդ 7 տարի առաջ պատկերացրեք 11 տարեկան 12 տարեկանից հետո չեն թողել դպրոց գնա եւ հանկարծ կարողանում է տունից փախչի հիմա շարունակենք իրենից ավել փոքր երեխան նաեւ այսինքն իր
ընտանիքում մեկ ուրիշը 13 տարեկան, այս բնակարանում է, որ իրենց բանդարկած են լինում երեխային, այդպես տեսնում եք սև պլաստիկներով փակեն էին, որ դրսից ոչ ոք ներսը չկարողանա տեսնի, եւ ահա վերքեր ուներ, ամեն մարմնի վրա շղթայում էին տանը, որ չկարողանա փախչի, այսպես տեսնում եք այս տան մեջ։ Մայրը ծախում եք տեսնում, Սպենսեր եւ boyfriend-ը աչում եք տեսնում, Մոզլին եք տեսնում, որ երկուսին ծերպակալներ են եւ երկու երեխային տարեն են ուրիշի խնամք տանի, մինչեւ դատարանում իրենց այսպես տատի տան այս մայրը եւ խորտ հորը տատի պիտի տան։ Ես պիտի դադար վերցնեմ, երբ վերադառնամ, նախագահ Թրամփը ավարտեց իր այցը, 3 երկրներ էր այցելել, դրան անդրադառնամ, հետո Walmart-ի մասին խոսեմ։ Ստրայքերը հովանավորում է M&M Liquor market-ը հովանավորում է։ Նախ որ EBT card եթե ունեք, ընդունում եք այս խանութը M&M գտնում 1951 West Glen-Oaks փողոցի վրա է գտնվում։ Նաև 10% զեղչ են տալիս, եթե դուք մինչև $30 առևտուր անելիս 10% նաև իջեցնում են կինը, անպայման այցելեք։ Hollywood Piano-ն է հովանավորում այս ստրայքերը, եթե դաշնամուրի կարիք ունեք գնելու կամ վարձելու, այստեղ այցելեք։ Երկու հարկի մեջ Hollywood Piano խանութ ունի, հարյուրավոր դաշնամուր կա, որևէ դաշնամուր, որևէ տեղ, դա կլինի Կորեայում, Ժապոնիայում, Չինաստանում, Czech Republic, այնտեղ գերմանական դաշնամուր, ֆրանսական դաշնամուր, ամերիկյան դաշնամուր, որևէ տեսակ դաշնամուր ցանկություն ունեք գնելու կամ վարձելու, այցելեք 440 South Arroyo Parkway, Pasadena, Pasadena-ում է Glendale-ի հարևանությանը։ Raffi's Market-ն է հովանավորում ծրագիրը։ Raffi's Market-ը ձեզ առաջարկում պատրաստի ճաշ, եթե դուք ժամանակ չունեք ճաշ պատրաստելու։ Court Furniture-ն է հովանավորում ծրագիրը, Myrtle եւ Central-ի հատման կետում է, բայց Ամերիկայում մեկ խանութներ ունեն։ Նոր mattress պիտի գնեք, այցելեք։ Orange County-ում Euclid եւ 405 Freeway-ի վրա։ Santa Ana-ում նաև ունեն խանութ կվերադառ։ Նախագահը այս վերջին 4 օրերի ընթացքին այցելեց Սաուդի Արաբիա, հետո Կաթար կամ Կատար եւ հիմա United Arab Emirates, տեսնում եք այստեղ այցելում է եւ այս այցելության ժամանակ նաև ասաց Իրանի մասին, որ բանակցությունները շատ լավ է ընթանում, այսինքն գալիս են համաձայնությանը, բայց Իրանը չի կարող նուկլեար կամ ատոմական ռումբ ունենա, դա բացառվում է։ Իրանք իրենց ներկայացուցիչ ասաց, որ Իրանը օգտագործելու է այդ ատոմական սարքավորումները էլեկտրականություն ստեղծելու համար։ Իհարկե ամերիկան, եվրոպական երկրներ կոնտրոլ են անելու, որ ամեն ինչ այդպես ընթանա։ Ամենայն դեպս նախագահ Թրամփը ինք այս 3 երկրներում անձնական շահեր ունի։ Եվ 3 ցույց է Կաթարը կամ Ղաթարը իրեն ուզում են նվեր տալ $400 միլիոն մեկ շատ շիկ գեղեցիկ օդանավ, որ ինքը ասում է ես ընդունում եմ այդ օդանավ, բայց անգամ ռիփաբլիկանները, դեմոկրատները բոլորը ասում են սա կաշառակերություն է, ինչ որ Թրամփը ուզում է անել, իսկ ռիփաբլիկանները նաև ասում են հարմար չի նախագահ ուրիշ երկրից, որովհետև որևէ ընտրյալ մարդ իրավունք չունի ուրիշ երկրից, ուզում է City Council-ի անդամ լինի, ուզում է ներկայացնի տան անդամ լինի, սենատոր լինի եւ այլն, օտար ազգից, օտար երկրից, օտար անձից, ինչպես որ ասացի, գումար իրավունք չունի, նվեր իրավունք չունի ընդունելու։ Եվ հիմա 400 միլիոն այս օդանավը արժում, իսկ մեկ ուրիշ պրոբլեմ, որ այս օդանավը եթե կան հասնեն մի կետի, որ նախագահը երկրի պիտի օգտվի, ամեն մեկ
պտուտակը պատկերացրեք, screw, ամեն մեկ կտորը պետք է այդ օդանավը լրիվ հանեն, զրահապատվի, որով հրթիռների եւ այլն կարողանա մասամբ տոքա այդ օդանավը, որ վայր չգցեն օդանավը, Ամերիկայի օդանավը ինչ որ նախագահի համար եթե այդ օդանավը պիտի պատրաստեն պատկերացրեք 1 բիլիոն 1 միլիարդ ծախսի է նայելու որ այդ օդանավը ընդունի կարողանան միցև անեն որ նախագահին հարմար լինի ապահով լինի հիմա ես այստեղ ուզում եմ ցույց տալ UAE United Arab Emirates հետ ասել են որ համագործակցություն պիտի սկսեն AI-ի եւ որոշ կենտրոն են ունենալու իրար հետ համագործակցելու այստեղ Կատարում 3 անցերեր այնտեղ Ամերիկայի ամենախոշոր բազան բեյսը գոյություն ունի Կատարում որ ինքը զինվորականներ են բոլոր այդ սենյակը տեսնում եք զինվորականներ են ամենախոշոր բեյս ունի Ամերիկան միջին արևելքում այդքան շատ մեծ բեյս ունի այդտեղ էր այցելել զինվորականներին այցելություններ տվել նախագահ Թրամփը այստեղ տեսնում եք հիմա United Arab Emirates-ում եք տեսնում նաև խոսեն էին որ Զելենսկին եւ նախագահ Պուտինը Եգիպտոսում հանդիպեն իրար Պուտինի հետ Պուտին ասաց չպիտի գնա հետո ներկայացուցիչները պետք է Ռուսաստանի եւ Ուկրաինայի հանդիպեն իսկ Թրամփը հետո երբ վերադառնում էր այս տեսնում եք նաև այստեղ նախքան իրեն տղային եք տեսնում նախագահի Թրամփի տղային եք այդտեղ Էրիքին եք տեսնում այդ երկարահասակ տղամարդը տեսնում եք այդ երկրի ղեկավարների հետ խոսելիս որ այնտեղ հոթել են սարքում այսինքն անձամբ Թրամփը իր երեխաները բիզնես են անում այս 3 երկրների հետ որ դա նաև մարդիկ բողոքում են գոլֆ ռիզորտ են սարքում գոլֆի ռիզորտ են այդտեղ սարքում պատրաստում տեսնում եք այդ հսկա տարածքը ինչ որ իրեն օրինակը այդտեղ փոքր օրինակը տեսնում եք խոսում են մասին այսպես Թրամփը եւ իր երեխաներին մեղադրում են որ այս իրեն աթորից օգտվում է կամ շահագործում է իր դիրքը Այսպես տեսնում եք նաև ամերիկացի զինվորականների հետ եք տեսնում Ես հիմա ուզում եմ խոսել Walmart-ի մասին Walmart-ը ամենամեծ բիզնեսն է աշխարհում Amazon-ը երկրորդն է որ մոտենում է Walmart-ին բայց Walmart աշխարհում մեկ խանութներ ունի այստեղ Burbank-ում խանութ ունի Glendale-ում խանութ ունի Walmart-ը եւ հիմա Walmart-ի գլխավոր ղեկավարը ասում է Թրամփի այսպես հստակ ասում է սովորաբար այսպես հստակ չեն խոսում բայց ամենայն դեպս այդ company պատասխանատու ղեկավարը ասում է այս հարկերը թերիֆը ինչ որ նախագահ Թրամփը վերջերս այս հարցը բարձրացրել է Չինաստանին նաև 30% թերիֆ պիտի հատկացրել են ամեն ինչը թանկանում է մենք պետք է գինը բարձրացնենք գիտեք Walmart-ը համարվում էր ամենախանութը որ ամենանվազ գնով ապրանք էր ծախում հիմա անցնենք առաջ հիմա այս տեսնում եք իրենց ղեկավարն այստեղ Macmillan անունով CEO Walmart-ը ասում են մենք ուրիշ ելք չունենք բացի գինը բարձրացնելու որպեսզի կարողանանք այս ծախսերը փակեն եւ ճնշման տակ ենք այդ թերիֆի պատճառով հարկերի պատճառով ինք որ նախագահը առաջարկեց գիները այսպես ամենացածր գինն էին առաջարկում բայց հիմա մի քիչ գինը պիտի բարձրանա ինչ որ մինչ հիմա առաջարկում էին ասած Walmart-ի
ղեկավարը, տեսնում եք այդտեղ բանանայից սկսալ 50 سنت էր, ասում էր մենք pound-ը 50 سنت, ոչ մեկը չեք կարող գտնեք, հիմա պիտի դարձնենք 54 سنت, որովհետև նաև մտահոգված ապրանք չենք բերել, հիմա պետք է անմիջապես լրացնել այդ ինչ որ ծախում էինք, US China ասացի 90 օրվա համար են համաձայնության եկել, այսինքն մնայուն համաձայնություն չի, ուրեմն ինչ որ Չինաստանից պիտի գա այս երկիր 30% հարկ է պահանջելու Ամերիկան, ինչ որ այստեղից գնա այնտեղ 10% նրանք հարկ են պահանջելու եւ դրա պատճառով այս Walmart-ը ասում է գինը անպայման կբարձրանա։ Մեկ ուրիշ դժվարություն նաեւ ինչ որ Չինաստանից գալիս էր մինչ հիմա 40%-ը Լոս Անջելեսը գալիս է, Լոս Անջելես եւ նաեւ Long Beach այդ նավահանգիստների միջոցով էր գալիս այստեղ։ Հիմա եթե պակսում է այդ նավահանգիստները ավելի քիչ մարդ պիտի աշխատի, ավելի քիչ տրակ է գնալու, վնաս պիտի հասնի նաեւ մեր շրջանին։ Ես պիտի դադար վերցնեմ, երբ վերադառնամ դադարից մեկ երեխա 15-րդ հարկից վայր են գնում։ Հետո պետք է խոսեմ ֆլորայդի մասին եւ փիղ ցուցադրեմ ձեզ, իսկ ծրագիրը հովանավորում է Անդրե Ղարիբյան փաստաբանն է հովանավորում։ Եթե bankruptcy file ենք, եթե հրդեհ է տեղի ունեցել ձեր տանը կամ ձեր բիզնեսի կենտրոնում եւ accident եթե ունեք, ավտովթար ունեք, զանգարեք այս հեռախոս համարին, իր հետ խորհրդացեք։ Դոկտոր Էբրահիմի հովանավորում է ծրագիրը, թաթի տակ, թաթի վրա, ոտքի վրա վեր կա, քայլում եք, շնչասպառ եք լինում, այս հեռախոս համարը ձեզ մոտ նշանակեք եւ զանգահարեք։ 4 կենտրոններ ունի, Orange County-ում, Commerce, Encino, Glendale, Glendale-ում 616 East Glenox փողոց։ Պարոն Էդվարդը հովանավորում է ծրագիրը, եթե դուք բիզնես ունեք, ել չեք ուզում շարունակեք, ուզում եք վաճառեք, զանգարեք այս հեռախոսահամարին, իր հետ խորհրդակցեք կվերադառնա։ Շիկագոյում մեկ 2 տարեկան երեխան այս 15-րդ հարկից վայր է ընկնում, բայց շարունակենք, բայց բախտավոր է լինում այս երեխան, ներքևում խոտերի վրա է ընկնում, մի քիչ վերք է եղել, բայց ուրիշ վնաս չի ստացել, տարօրինակ դեպք է սա, որ բոլորի ուրախության է իհարկե։ Եվ մեկ ուզում եմ ես վարորդը հիմա շարունակենք, եթե վարորդը տեսեք, այնտեղ երեխաները այս այգիում հեծանովով քշում էր, այդ սպիտակ մեքենան հարվածում է վարորդը երեխային, փոլիսը իրեն ձերբակալում է իհարկե, եւ գիտեք, եթե անձը չի կանգնում, բնականաբար իրեն մեղավոր են համարում այդ վթարի համար։ Ես ուզում եմ խոսել ֆլորայդի մասին։ Տարիներ է Ամերիկայում ջրի մեջ ֆլորայդ այդ նյութն է, ինչ որ ատամի խմորի մեջ նաև կա, ջրի մեջ ֆլորայդ են ավելացնում, որպեսզի ատամները չփթի, որովհետև ջուրը այնպես նյութեր կա, որ ատամը շուտ փչացնում, ուրեմն այդ ֆլորայդը ամեն տեղ, դա Գլենդելում, Կալիֆոռնիայում, ամեն Ամերիկայով մեկ ջուրը արդեն այդ ջրի կենտրոնները, անվարներում ավելացնում է ֆլորայդը։ Հիմա երկու նահանգ այսօր նահանգապետը Ֆլորիդայի ստորագրեց, շարունակենք, որ իրավունք չունեն ֆլորայդը ավելցնելու։ Իհարկե ինքը ասում է, որ մարդիկ պետք է որոշեն, կառավարությունը չպիտի մխրճվի այս հարցի մեջ, որ ասի ատամդ կփթի, թե չի փթի կառավարության գործի չի, դրա համար ստորագրեն է, որ որևէ նյութ չավելացնեն ջրի մեջ։ Ես պիտի դադար վերցնեմ, երբ վերադառնամ ձեզ փիղերին ցույց տամ, ծրագիրը հովանավորում է Սոնաֆե տարեցների կենտրոնն է հովանավորում, եթե ցանկություն եք այս տարեցների կենտրոնը գնալու, ամեն օր բաս ունեն, մինի բաս ունեն, ձեզ կտանեն կվերադարձնեն։ Անաշե գիֆտն է հովանավորում ծրագիրը, գեղեցիկ սուրճի պնակ, բաժակ, այսպես ունեն իրենք,
որ կարող եք գնալ, վերցնել եւ ուրիշ, եթե ուրիշ բնակ բաժակներ, ուրիշ կարիք ունենաք, անշեգիֆտ 1937 Վեստ Գլենոքս փողոցի վրա է գտնվում կվերադառնա։ Լոս Անջելեսի գազանանոցում երկու փիղ կային, որ այդտեղ տարիներ այդտեղ են եղել 40 մոտարապես 2 տարեկան եւ 59 տարեկան փիղեր։ Ասում են այդ տարածքը իրենց համար բավարար չի եւ շատ տխուր կյանք ունեն։ Ուրեմն խոսել են Թոլսայի Օքլահոմայում այնտեղ գազանանոցը ընդունի այս երկու փիղին տեղափոխեն այնտեղ։ Իսկ մեկ ուրիշ Թենեսիում գազանանոց կա, բայց որ լրիվ բաց արցակ այսպես տարածք է։ Եվ մարդիկ ասում են, չպիտի ուղարկեք այդ էլի փոքր գազանանոցը, բայց ուրիշ փիղեր նաև այնտեղ կան, պիտի դուք գրկեք այդ մեծ տարածքը գազանանոցը, որ Թենեսիում է գտնվում, դրա համար այսօր տատին բացարել, որ թույլ չտան այս գազանանոցներին տանեն Թոլսա, այստեղ մարդիկ բողոքում էին, այսօր գիտեք Գրիֆիթ Փարքում է գտնվում այս երկու փիղերը Թոլսա զու տանեն, տեսնում եք այդպես, ասում են ազատեք Բիլին այս փիղն է եւ այսպես դատարան էին գնացել նաեւ, որ այս փիղերին Օքլահոմա մի տարեք եւ տարեք Թենեսի այս փիղերին, այսպես տեսնում եք, այս Լոս Անջելեսում եք տեսնում այս երկու փիղերը, ինչ որ թեև տարածքը իրենց այսպես լավ է։ Լոս Անջելեսի զուն ինքը ասում է, որ միշտ եկել են եւ տեսել են փիղերին, հաճույք են տարել, բայց հիմա եկել են համոզմանը, որ ուզում են այս կենթանին կամ փիղերը ազատ եւ հանգիստ կյանք ունենան իրենց միշտ կյանքի վերջ հանգիստ լինեն դրա համար է որ մենք որոշել ենք որ իրենք այստեղից տեղափոխենք եւ տանեն Թոլսա Օքլահոմա եւ բողոքողներն են այստեղ որ այսօր դուրս են եկել բողոքում են այսպես տեսնում եք ծրագիրը եկավ իր ավարտին ցես կհանդիպեմ վաղը մի շնորհանդիպում